Ծանոթման նախանշած ժամկետի ավարտին մեկնարկեցին Վանաձոր քաղաքում 1988 թվականի երկրաշարժից հետո ինքնակամ տեղադրված տաղավարների և ժամանակավոր կառույցների ապամոնտաժման աշխատանքները։ Դրանց մեծ մասը համայնքային հողատարածքների վրա է ու անտերության է մատնված տարիներ շարունակ, իսկ այն շինությունների համար, որոնք տերեր ունեն, նախապես զգուշացվել է, հեռացնել է պետք։ Նպատակն է քաղաքը բերել պատշաճ տեսքի։ Հաշվի առնելով Վանաձորից զբոսաշրջային հեռանկարները դրանց ուղված քայլերից է նաև ենթակառուցվածքների բարեկարգումը։ Համայնքի ղեկավարի խոսքով առաջին փուլում աշխատանքները կենտրոնացվել են քաղաքի վարչական տարածքով անցնող M6 և M8 միջպետական ավտոճանապարհներին, որոնք ներառում են Բաղրամյան պողոտան, Շիրակի խճուղին, Նարեկացի, Թումանյան, Զորավար Անդրանիկի փողոցներն ու Երևանյան խճուղին, ինչպես նաև դրանց հարող տարածքների և քաղաքաշինական հատուկ կարգավորման գոտում գտնվող Վարդանանց, Շիրակի, Թումանյան և Գրիգոր Լուսավորիչ փողոցներով պարփակված հատվածը, ներառյալ Տիգրան Մեծ պողոտան։ Նշված փողոցներում հայտնաբերված 80 տաղավարների ու ժամանակավոր տնակային կառույցների համար թույլտվություն տրված չէ։ Ուսի դրանց առկայությունն ապօրինի է և ենթակա է ապամոնտաժման։ Կառույցները, որոնք արդեն իրենց դարն ապրել են, ոմանց նույնիսկ վերամբարձ կռունկը չի կարողանում բարձրացնել, որովհետև արդեն հիմքերն են խարխրված։ Պետք է տեղափոխվեն հատուկ պահպանվող տարածք, որտեղ որոշ տնակներ կար, տերերը այստեղ չեն կամ մահացել են։ Երբ որ ինչ-որ մեկը կհայտնվի, որ կասի տնակը որտեղ է, արդեն հատուկ պահպանվող տարածքում է, կարող է վերցնել և տանել։ Քաղաքապետ Մամիկոն Ասլանյանն անձամբ է շրջում քաղաքում ու հետևում գործընթացին քաղաքի տեսքը փչացնող տնակների ու առևտրային տաղավարների հայտնաբերման ու գույքագրման վերաբերյալ հանձնարարականներ է տվել նաև համատիրությունների ղեկավարներին։ Խնդիրն առաջնահերթությունների շարքում է։ Նախ ցանկացած ապօրինություն, համայնքային հողի վրա տեղադրված կամ կառուցվող կամ չգիտեմ գտնվող ցանկացած ապօրինի կառույց ոչ միայն քաղաքի արտաքին տեսքի, այլ ընդհանրապես իրավական տեսակետից ինքը սխալ գործողություն է, ոչ իրավաչափ գործողություն է, իսկ մանավանդ որ հիմա ուզում ենք Վանաձորը որոշակիորեն տուրիստական ուղղվածության վրա տանենք, հետևաբար նաև Հայաստան-Վրաստան կապող այդ միջպետական ճանապարհի հատվածը պիտի լինի հավուր պատշաճի, այսինքն և խնամված բարեկարգ։ Քաղաքապետ Ասլանյանն ընդգծում է, նախաձեռնությունը դրական ընդունելության է արժանացել քաղաքացիների շրջանում։ 6 հոգի կամավոր կերպով հեռացրել է իր տաղավարը, իսկ այն սեփականատերերը, ովքեր ծանուցվելուց հետո ժամանակավոր տնակներն ու առևտրային տաղավարները չեն կարողացել տեղափոխել, քաղաքապետ Արանն է աջակցում, որ շինությունները հնարավոր է ամբողջական են տեղափոխում պահպանության վայր, որոնք հնարավոր չէ մաս-մաս։ Նաև տեղեկացնում են, օրինախախտներն այսուհետ կենթարկվեն վարչական պատասխանատվության համայնքի հողի վրա դրված տնակի համար տուգանվելով 400,000 դրամ, իսկ սեփական հողի վրա դրվածի համար 200,000 դրամի չափով։ Քաղաքի գլխավոր ճարտարապետի գնահատմամբ վերջին տարիներին հնարավոր է դարձել որոշակիորեն ազատվել բնակելի տնակներից, այժմ էլ ժամանակն է հող պատրաստելու հատուկ քաղաքաշինական գոտու տարածքի զարգացման համար։ Պետք է որ մինչև տարեվերջ մեր առաջ փուլ ինչ որ նախանշել ենք, ավարտենք, մաքրենք, որովհետև ինչպես գիտեք քաղաքի հետ կապված բազմաթիվ ծրագրեր կան, արդեն հայեցակարգն ենք մշակում, զարգացման գլխավոր հատակագիծն ենք մշակելու, իսկ այս տաղավարները ոչ մի ձև չեն ներառվում այդ ամենի մեջ։ Նաև կոչ եմ անում ազգաբնակչությանը լինել ավելի ակտիվ, ով որ տեղադրած ունի նման տաղավարներ իմ նշած հատվածներում, հեռացնեն շուտ։ Մինչև տարեվերջ միջպետական ճանապարհներն ազատելուց հետո գործընթացը տարվելու է համայնքի ներսում առկա տաղավարների ուղղությամբ։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։